Համաձայն նախագահ Հարայի Քարությունյանի հրամանագրի, Վիտալի Բալասանյանն ազատվել է Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնից, երկրի ղեկավարի մեկ այլ հրամանագրով գեներալ-մայոր Արարատ Մելքումյանն ազատվել է Արցախի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրենի առաջին տեղակալի պաշտոնից, նա նշանակվել է անվտանգության խորհրդի քարտուղար։ Արարատ Մելքումյանը որպես սպա ծառայել է Արցախի բանակում, հասնելով մինչև գնդապետի կոչման։ 2016 թվականին զորամասի հրամանատարի մարտական պատրաստության գծով տեղակալի պաշտոնը զբաղեցնող Արարատ Մելքումյանի գլխավոր աջջոկատը կասեցրել է ադրբեջանական նախահարձակ ուժերի առաջխաղացումը, ապրիլի 4-ին վիրավորվել է, պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով, 44-օրյա պատերազմի ժամանակ զբաղվել է հիմնականում Մարտունու շրջանի ինքնապաշտպանական հարցերով, Արցախին մատուցած բացառիկ ծառայությունների համար 2020 թվականի նոյեմբերի 22-ին գեներալ-մայոր Մելքումյանին շնորվել է Արցախի հերոսի բարձրագույն կոչում։